ինչու Սյունիքը դարձավ անպաշտպան։ Եվ այսպես դեկտեմբերի 17 կառավարության նիստում շատ իմիջիայլոց նիստավարող Տիգրան Ավիդյանը խոսում է Սյունիքում զորքերի տեղաբաշխման մասին։ Ավինյանը կառավարության իստում խոսում է, որ սահմանի սահմանապահ զորքեր են տեղակայվում այդ պահի դեկտեմբերի 17-ին։ Սուրեն Պապիկյանն էլ հաստատում է, որ պաշտպանության նախարարը հիմա գտնվում է Սյունիքում և սահմանապահ զորքերը տեղակայվում են։ Այստեղ մի հավելում անեմ, դու գիտեք, որ պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը գնում է Սյունիք, համայնք հապետերին Սյունիքի կանչում է և ըստ էության ասում է, որ պետք է Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպել, համայնք հապետերն էլ խիստ տարակուսած հարցում են, բա ինչու պետք է Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպել, ի վերջո երբ է, այդ ինչ պատճառներով է առաջնագիծը հասնելու Սյունիք, որ մենք պետք է Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպենք, ինչևէ համայնք հապետերը ակտիվ խրամատավորվում են, այսինքն շատ լայն կազմով լայնածավալ գործողություններ են իրականացնում, և դրանից հետո դեկտեմբերի 17-ին հրաման է գալիս, որ պետք է զորքերը, որոնք մոտ 20 միջև տարբեր հատվածներում 20 կիլոմետր առաջ են եղել այսօրվա ադրբեջանցիների տեղակայման վայրից, ասում է, որ պետք է հետ գանք, երբ տեղի ժողովուրդը համայնք հապետերը հարցում են, թե ինչ է նշանակում պետք է հետ գանք, դրանով չեն կարողանալու մեր անվտանգությունն ապահովել, և մենք պատրաստ ենք ամեն բանի, մենք պատրաստ ենք միջևերջ կանգնելու, Վաղարշակ Հարությունյանը այսպես իմիջիայլոց ասում է, դե գնացեք, մենք ձեզ հետ չենք, կարողանում եք պաշտպանել, պաշտպանեք, մենք ձեզ հետ չենք, այսինքն պաշտպանության նախարարը այդ ժամանակ գործող ասում է, որ եթե կարողանում եք, դուք ինչ-որ բան արեք, մենք ձեզ հետ չենք, պետությունը ձեզ հետ չի, սա էլ ուղղակի իմիջիայլոց կուզենայի ֆիքսել։ Նույն ժամանակահատվածում դեկտեմբերի 10-ը, դեկտեմբերի կեսերին զինուց